չհանձնվես։ Հաղթանակն այն չէ, որ երբեք գետին չընկնես, այլ այն, որ գետին ընկնելուց հետո դարձյալ ոտքի կանգնես։ Մահատմա Գանդի։ Պատկերացնում ես, եթե բոլոր ընկածները նորից ոտքի կանգնեին, այդ ժամանակ աշխարհը հերոսներ չէր ունենա։ Ոչ, եթե անգամ բոլորին է տրված այդպես վարվել, ապա վստահեցնում եմ քեզ, որ ոտքի չկանգնողների ճնշող մեծամասնությունն ինքն է այդ որոշումը կայացնում։ Այս կերպ մենք տարբերվում ենք իրարից։ Ես շատ եմ սիրում WWE մարտիկներին։ Միշտ էլ սիրել եմ այդ սպորտաձևը, չնայած շատերը դրան պարզապես շոու են անվանում, բայց այնտեղ կան լեգենդար մարտիկ, մարզիկներ, չեմպիոններ։ Իմ ֆավորիտներից է Ջոն Սինան, ում կարկախոսն է, երբեք մի հանձնվիր։ Այո, սա ոչ թե կամքի ուժ է, այլ ներքին վիճակ, որին հասնել է պետք։ Միշտ հասել եմ ուզածիս։ Հետո եմ գլխի ընկել, որ ստացել եմ ավելին, քան ձգտում էի, քանի որ չստացվել բառն ինձ համար չէ։ Ոչ մի կերպար չկարողացավ ինձ կոտրել, չնայած դժվար օրեր եմ ունեցել, թրծվել եմ, հղկվել ու մեծ հաշվով շնորհակալ եմ այդ 1-2-ին, ովքեր իմ դեմ դուրս ելան, թեկուզ ոչ բացահայտ, չի բացառվում, որ ինձ խոչընդոտելու դեռ ինչ-որ անհաջող փորձեր կանեն։ Ես անկոտրում եմ։ Իսկ դու իմ տղան ես, եւ այս հարցում կուզեմ, որ կոտոշները տնկես։ Սա չգրված օրենք է։ Յուրաքանչյուր կնոջ ձգտելիս այդպես կվարվես։ Չէ, ժխտական ածանցյալ ընդհանրապես քեզ համար չէ։ Ոչ, չեմ կարող, չի ստացվի, նմանատիպ բարերը քոնը չեն կարող լինել։ Գնա ու վերցրու այն, ինչ քեզ է պատկանում։ Եթե առաջին քայլերից նվաճեինք հաղթանակը, աշխատանքն ու ջանասիրությունն այլևս անիմաստ կդառնային։ Մուրիս Մեթերլինգ։ Այո, ջանա, տքնիր կամ պարզապես մեռնելու աստիճան ցանկացիր մի բան ու կնվաճես։ Շնորհավորում եմ։ Հենց նոր դու յուրացրիր մի միտք, որն առաջին հայացքից պարզ է թվում, բայց եթե պիտի գամես քո գլխում, իսկ կամքի ուժը չի խանգարի։ Ուղղակի մեր օրում այդ բառն այնքան ծեծված է ու այնքան է գործածվում անտեղի, որ մի տեսակ հակակրանք է առաջացնում, այսպես ասած, պաթետիկ է հնչում։ Նա ուժտված է ամուր կամքի ուժով, փոխում է աշխարհն իր կամքի թելադրանքով։ Գյոթե։ Ինքդ որոշիր, որ խմբում ես դու։ Եթե չես նահանջելու, ուրեմն կենտրոնացիր մեկ գործի վրա այնքան ժամանակ, մինչև որ տոտալ վերահսկողություն սահմանես։ Ձեր ամբողջ էներգիան կենտրոնացրեք այն աշխատանքի վրա, որը կատարում եք։ Արեգակի ճառագայթները մինչև չկենտրոնանան, չեն վարի։ Գրահամ Բել։ Համամիտ չես։ Ես համամիտ եմ, քանզի տառապանքս փորձ ունի։ Եթե դու չասես այդ ամենը այսօր, վաղը կլինի նույնը, ինչ երեք։ Եվ եթե դու չանես դա երբեք, ոչինչ նշանակություն չի ունենա։ Իրականացրու երազանքները, այդ պահը եկել է։ Գաբրիել Գարսիա Մարկես։ Այս բոլոր խոսքերն առանձին-առանձին կգտնես տարբեր տեղերում, բայց ոչ մի տեղ հետևյալ համակցությամբ ու մատուցմամբ չես գտնի։ Ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ բոլոր այս մեծերը իրար հետ են շփվում, հավաքված մի հյուրասենյակում կամ դահլիճում և միմյանց լրացնում են անգին խոսքերով ու ձևակերպումներով։ Եթե ի վերջո նրանց խոսքը վերաբերում է համընդհանուր արժեքներին ու մոտեցումներին, ապա ինչու չմիավորել նրանց մեկ հարկի տակ ու այդ վերնատան բանալիները հանձնել քեզ թանկագին տղաս։ Երբեմն մեզ թվում է, թե մենք յուրահատուկ ենք։ Գերող ու սև ցավ ենք մենք։ Առասարակ կյանքը զվարճալի է։ Զվարճացիր ու հասիր առավելագույն արդյունքի։ Հասիր բոլորից շուտ ու հասնելու ճանապարհին չհանձնվես։ Հանձնվել։ Իսկ ի՞նչ է այդ։ Եթե քեզ դուր եկավ կատարածս աշխատանքը ու գնահատեցիր այն, ապա շնորհակալ կլինեմ, եթե հավանես տեսանյութը, բաժանորդագրվես ալիքին և հասանելիություն ունենաս մնացած տեսանյութերին։